Մուրմանսկշի ծաս ռուսետիս գիգանտորի պրոյեկտի արկտիկա օրի իանվարշի սրուլադուն դա ամոգմեդեպուլի ոտա ծելիսաչի 8 միլիոն տոնամտե կատխևադեպուլի բունեբրիվի այրի ունդա է ծարմոյպինա։ Միս պլոբել նովատեքս դա Ջերջերովի չոնդույ սամտ որ ձիատ սնոբիլի գեմըբից հիմբիրշի արկտիկա որզ է դատ ուրդես, մագրամ արձետի արսադար ծասուլա։ Որս մողուծ իատ ուրդիս ուզարմազար մոտիվ է սացավզգադատ անարոմելից նովատեքման Թու ռուսետմա կլիենտի վերմոծեպնա սացխոբի սախելած Սամի Մալի այուսեպա։ Արկտիկա օրի ռուսետիս պրեզդենտիս Վլադիմիր Պուտինիս էրթերթի Սամախո, միսի պլագմանի պրոյեկտիա, էրթից լիստինիս մոսախլեով Կատխավադաբուլի բունեբրույի այրի ծարմոյբա արդիկուլ զոնաշի որետաս ոզդահատ սլամդ է Սամը գատ գայիզրդեպա, դա ծելից աչի Սամը Ամանբիցիաս շեսրուլեպա ջերջերովիտ հարուծերիա։ Վաշինգտոնիս լիդերովիտ արկտիկա օրս դասավլետմա սանքցիևի ուգրայնաշի շեջրիս դա իկ սրուլ մաշտաբիանի ումիս դացխեպիս գամոդա ուծեսա։ Սանքցիևի սատուրթո Ազիս գեմչենեբել կարգնապշի արտիկուլ սխեպշի մոտրովազը գատուլիլ սատուրթը գեմեբիս մտելի պլոտի ագամզադեբուլի, ռոմլեբից օրետ ամ սանքցիևիս գամո նովատեքս վեղար միխիդես։ Հուսետի սանքցիապիստույս թավիս արիդեպիս գզեպսեցեպստած ստիլով սեգրեցոտեպուլի բնելի պլոտի գամոյի գենոս անուգեմ է բիրոմլ թակադա ադգիլեպիս կոնտրոլի շետարեպի թրթուլիա։ Կատատագովանաս ծամաշիա, ուխետավ տխով մի ախլու աղմուսովլետիս, գահուր գովելից արմումալովիս գեմևս, ռոմլեպիցր ուսետիս խլեպշի շետիանդա սավարովոտ, արկտիկա որիսմ զգավս պրոյեկտեպս, սանքցիրաբիս